Եվ այսպես, Armtimes լրատվականը գրում է. Այնպես ստացվեց, որ պարգևավճարների թեման հերթական անգամ հայտնվեց հանրային քննարկումների կիզակետում, հատկապես ԱԺ փոխնախագահ Լենա Նազարյանի այն դիտարկումից հետո, թե նախարարների համար 500 000 դրամը շատ ցածր աշխատավարձ է, հաշվի առնելով նրանց ծանրաբեռնվածությունը ու պատասխանատվության աստիճանը, հատկապես ոգևորվեցին այն լրատվամիջոցները, որոնց սեփականատերերը կամ ծպտյալ հովանավորները իրենց իշխանության տարիներին շատ դեպքերում անգամ մոռանում էին աշխատավարձ ստանալ, որովհետև դա իրենց ամսական եկամուտի 1-2%-ն էր կազմում։ Բայց խնդիրը սա չէ, իհարկե շատ վատ է, որ պարգևավճար ստացող պաշտոնաների աշխատավարձներն անհամեմատելիորեն բարձր են, ասենք ուսուցիչների և բժիշկների աշխատավարձներից։ Ավելի ճիշտ, ուսուցիչների և բժիշկների աշխատավարձներն են խայտառակցածը, բայց որպեսզի այդպես չլինի, պետությունը պիտի հզորանա, պետական կառույցները պիտի նորմալ աշխատեն, տնտեսությունը պիտի զարգանա, կոռուպցիան պիտի արմատախի լարվի և այլն։ Այս խնդիրները հասկանալի է, մի օրում չեն լուծվելու, բայց առաջին քայլերից մեկը հաստատ պետական համակարգից կոռուպցիան արմատախիլ անելն է ու բարձրակարգ մասնագետներ ներգրավելն է, իսկ դա իսկապես առանց բարձր աշխատավարձի հնարավոր չէ, կարելի է իհարկե դրա փոխարեն գնալ պարզունակ պոպուլիստական քայլերի, ասենք ընդհանրապես վերացնել պարգևավճարներն ու եղած աշխատավարձներն էլ կրճատել, իսկ այդ գումարներով մի քանի 100 դրամով բարձրացնել բոլորի աշխատավարձները, բայց դա վստահաբար հարցի լուծում չէ։ Հիմա երկրորդ հարցը, հաճախ հարց է բարձրացվում, թե իսկ ով է ասել, որ պետք է պարգևավճար տալ առանց բացառության բոլորին, չէ՞ որ բազմաթիվ պաշտոնյաներ կան, որոնք ոչինչով աչքի չեն ընկել կամ շատ վատ են աշխատել, այսինքն առաջարկվում է, որ վատ կամ միջակ աշխատողներին պարգևավճարներ չտալ։ Սա սխալ մոտեցում է, որովհետև վատ աշխատողներին պետք է ոչ թե պարգևավճար չտալ, այլ ազատել աշխատանքից։ Եթե օրինակ մեկը խանութում 500 դրամանոց վատ, անորակ, ժամկետն անց փչացած թթվասեր է տեսնում, չի ասում, չէ՞, վայ, էս ինչ վատ թթվասերը, 300 դրամով տվեք, առնեմ։ Եթե վատ է, անկախ գնից չի առնում, նույնն էլ պետական համակարգի աշխատողների դեպքն է, անորակ կադրերն այնտեղ չպետք է տեղ ունենան և վերջ։ Համաձայնվեք, որ պետական համակարգը հենց այդ տարբերությամբ էլ աշխատում է, և կադրային փոփոխություններ բավականին հաճախ են տեղի ունենում, ով իրեն չի արդարեցնում, հեռանում է, և ոչ թե առաջվա պես որևէ երկրում դեսպան նշանակվում։ Իհարկե լինում են նաև բացառություններ, ոչ մի համակարգ անթերի չի աշխատում, բայց սկզբունքը, համաձայնվեք, ճիշտ է ընտրված, պետք է բարձր աշխատավարձ տալ բոլորին և աստիճանաբար փոխել նրանց, ովքեր լավ չեն կատարում իրենց պարտականությունները, ու վստահաբար ժամանակի ընթացքում կունենանք այնպիսի պետություն, որտեղ արժանապատիվ աշխատավարձ կստանան բոլորը։ Armtimes լրատվական։ Եվ այսպես ասում են պարգևավճարներ, պարգևավճարներ և կրկին պարգևավճարներ։ Այս մասին բազմաթիվ անգամ խոսել ենք, ասել ենք, որ եթե տեղին է պարգևավճարներ չտալու, ուրեմն Նիկոլ Փաշինյանը կատարում է այդ գործընթացը, չի տալիս։ Օրինակ մարտ ամսվա պարգևավճարները չեն բաժանվելու պաշտոնյաներին, և դա ուղղվելու է կորոնավիրուսի դեմ տարվող պայքարին համապատասխան հիմնադրամին կամ հաշվի համարին։ Սա է եղած խնդիրը, որ պետք եղած ժամանակ չի տրվելու, պետք եղած ժամանակ տրվելու է։ Կա այսպիսի մեկ հաշվարկ, որ պարգևավճարները օրինակ վերացրեցինք Հայաստանի Հանրապետությունում որևէ պաշտոնյա չստացավ պարգևավճար, աշխատավարձները կրճատեցինք նրանց, այս մարդիկ կսկսեն վատ աշխատել։ Բնականաբար բոլորն էլ, ինչպես սովորական նորմալ մտածող քաղաքացի մտածում է իր սոցիալապես բարելավ վիճակում ապրելու մասին, օրինակ նախարարը չի կարող շատ աշխատանք տանել, վերցնել իր վրա մեծ պատասխանատվություն, որ այդ ոլորտում ինչ թերություն լինի, մեղադրանքները հնչեն նախարարի հասցեին, նախարարը անընդհատ գործողությունների մեջ լինի, օր ու գիշեր աշխատի, բայց ինքը ստանա չնչին աշխատավարձ, իսկ այն մարդիկ, որոնք կոռուպցիայի շնորհիվ այսօր հաստատել են Հայաստանի Հանրապետությունում իրենց բիզնեսները, իրենք այդ նախարարից ստանան 1000 անգամ էլ ավելի շատ գումար։ Տվյալ մարդիկ մեկ ամիս, երկու ամիս, գուցե
մեկ տարի կաշխատեն ցածր աշխատամարտով, հետո կսկսեն վատ աշխատել, հետո էլ կսկսեն արդեն մտածել կողքից եկամուտի մասին եւ բնականաբար բարձր պաշտոնյա կողքից եկամուտը պետք է լինի կոռուպցիան։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը մենք կուղարկենք նախքին ճանապարով, ինչից մենք փրկել ենք այս երկիրը։ Հետևաբար եկեք համաձայնվենք, որ ամսական թոշակները թող չբարձրանան օրինակ 100 դրամով, եւ այդ 100 դրամները փոխանցվեն նախարարների պարգևավճարների ֆոնդին, այս մարդիկ ստանան նորմալ աշխատավարձ, նորմալ պարգևավճար, որպիսի կարողանան առողջացնել իրենց ոլորտները, այսինքն մարդիկ զգան, որ երկրում ինչ-որ փոփոխություններ են կատարվում, օրինակ գյուղատնտեսության ոլորտում այսօր փոփոխություններ կարող են լինել բոլոր ոլորտներում, ու այսօր գիտեք ովքեր են պարգևավճարներից բողոքում, են մարդիկ, որոնք վստահաբար կարող ենք ասել նախկինում լափել են, գրփել են մեր պետական բյուջեն, որոնք չեն մտածել այդ պարգևավճարների եւ աշխատավարձների մասին, որովհետեւ այդ պարգևավճարները եւ աշխատավարձները իրենց թալանացի հետ համեմատած գրոշներ են եղել, այսինքն այս մարդիկ համարում են, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում գրոշներով աշխատող նախարարները չպետք է նաև աշխատեն այդ գրոշներով։ Սրանք ուզում են, որ երկիրը տարվի իրենց նախկին ձևերով, չի լինելու նման բան։ Ասում ենք, թող պարգևավճարները մնա, մարդիկ ստանան արժանապատիվ աշխատավարձ պարգևավճար, հետո մտածեն, թե ինչպես են անելու, որպեսզի Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիների կյանքը բարելավվի, եւ այդ ընթացքում, եթե որևէ պաշտոնյա կապ չունի, ով է, փորձի իր ձեռքերը մտցնել կոռուպցիոն սխեմաների մեջ, տվյալ մարդու ձեռքերը ժողովրդի առաջ կտրվելու են։ Պետրոս Ղազարյանը իր Facebook-յան էջում գրում է. Մի բան կարելի է հաստատ ասել, որ նախկինները շատ ավելի էֆեկտիվ էին իրենց աշխատավարձները ծախսում, քան ներկաները։ Ես նախարարներ, համայնքապետեր ու պատգամավորներ գիտեմ նախկիններից, որ չունենալով ոչ գրանցված, ոչ էլ չգրանցված բիզնեսներ, բազմահարկանի տներ էին իրենց կառուցում, անտառներ էին գնում դիլիջանում ու ծաղկաձորում, երեխեքին աստղաբաշխական գումարներով կրթություն էին տալիս, տներ էին գնում Եվրոպաներում, հանքեր ու հեկեր էին գնում, ընդ որում որպես իրական հայրենասերներ պարգևավճարների մասին էլ չէին մտածում, իսկ ներկաները իրենց աշխատավարձներով ոչ միայն չեն կարողանում նախկիների նման ապրել, այլև պարգևավճարներ են ուզում, խայտառակություն։ Եվ այսպես Պետրոս Ղազարյանը հեգնել է այն արտահայտությունները, այն խոսքերը, այն մտքերը, որոնք կապված են ներկայիս պարգևավճարների հետ, որ ասում են, վայ, ոնց կլինի ներկայիս իշխանության անդամները պարգևավճարներ են ստանում, սա խայտառակություն է ուղղակի։ Եվ մենք մոռանում ենք, որ նախկինում միգուցե պարգևավճարներ ստանում են կամ քիչ են ստանում կամ չեն ստանում, բայց հավատացեք, այն թալանը, որը նախկինում եղել է, միլիոնապատիկն է այս պարգևավճարների, որոնք այս մարդիկ ստանում են։ Լավ, այսօր խոսում ենք պարգևավճարների մասին, խոսում ենք, որ ինչու են ներկայիս իշխանությունները պարգևավճարներ ստանում, իսկ ինչպես կարելի է բացատրել այն մարդկանց լռությունը, ովքեր այսօր խոսում են ներկայիս պարգևավճարների մասին, բայց լռում են այն մարդկանց ունեցվածքի փաստի մասին, որը այսօր գոյություն ունի։ Մոնումենտի շքեղ դղյակները մոռացան, այդ մարդկանց քշած ավտոները մոռացան, ծախսած փողերը մոռացան, դաչաները մոռացան, հյուրանոցներն ու ռեստորանները մոռացան այդ մարդկանց, լինելով ամենակեղտոտ, ամենախորը թալանի մեջ իրենց իրավունք են վերապահում այսօր խոսել պարգևավճարների մասին, որոնք պետականորեն նորմալ երևույթ է, որը կա բոլոր երկրներում, եւ պետական պաշտոնյայի համար սա սովորական երևույթ է։ Կարելի է պարգևավճար չստանալ, բայց դրա փոխարեն մի լավ թալանել պետական բյուջեն, որ հանկարծ ժողովուրդը չիմանա, այս է ձեզ համար բարոյականությունը։ Այս մարդիկ ստանում են իրենց փոքրիկ հասանելիքը եւ շարունակում են իրենց աշխատանքները կատարել, իսկ նրանց աշխատանքները հիմնականում եղել են, որ իրենք գան ստանան պաշտոն
հարստանան ինչքան կարող են այդ ընթացքում եւ հեռանան այդ պաշտոնից գամ մեկ ուրիշը նույն ձևով հարստանա եւ հեռանա գամ մյուսը։ Պետությունը եղել է այո թալանի աղբյուր։ Այսօր Պետրոս Ղազալյանն է անգամ խոսում այս մասին։ Պետրոս Ղազալյանը Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամներից էր, Գագիկ Ծառուկյանի հաղորդումների ստեղծողը նախկին,